Լավ, ուրեմն երկու բառով ինչա Իրանից ներկայացնում command line-ը։ Command line-ը Իրանից ներկայացնում է ուրեմն մի միջավայր, որտեղ որ մենք terminal-ի մեջ, այսօր տեսնում եք terminal-ն, այստեղ գրում ենք ինչ որ հրամաններ, ու այդ հրամանների միջոցով կարողանում ենք ուրեմն հաղորդակցվել այս terminal-ում եղած օբյեկտների հետ։ Ուրեմն սկսենք, հա։ Ուրեմն ls command-ի, command-ից, ls command-ան ինքը ցույց է տալիս, թե այնտեղ որտեղ որ դու գտնվում ես, այդ դիրեկտորիայում ինչ ֆայլեր կան։ Այստեղ տեսնում եք ընդհանուր Linux օպերացիոն համակարգում, թե ոնց է կազմված դիրեկտորիաները, այսինքն ամեն ինչ սկսվում է root դիրեկտորիայից, որը որ նշանակվում է sense slash-ով, հետո root-ից հետո իր մեջ եղած folder-ներն են, հետո իր ամեն folder-ի մեջ էլի folder-ներ եւ այլն, հա, ինքը ընդհանուր մի հատ իրենց ներկայացում է ծառ, ու մենք փորձում ենք այդ ծառում ինչ որ ուրեմն գործողություններ անել։ Ահա, ուրեմն առաջի կոմանդը այդ ասացի ls-ներ, որը ցույց է տալիս այս մեր դիրեկտորիայում, թե մենք ինչ ունենք, այստեղ այս ֆայլն է, որը որ այստեղ Jupyter Notebook-ը բացած է, տեսնում ենք, հա։ Այս էխոն նույն բանն անում, ինչ որ Python-ի մեջ գրում ես print, հա, նույն գործողությունն է։ Այսինքն, երբ որ գրում ենք echo ու իրանից հետո ինչ գալիս է, այդ արդեն ինքը հասկանում է որպես text, ու նույն բանը ուղղակի terminal-ում տպում է։ Այս ոնց որ մի քիչ անիմաստ կոմանդա է թվում, բայց հեսա մի քիչ որ շարունակենք, կհասկանաք, թե օրինակ ինչ էր կարելի անել սրա հետ։ Հաջորդը տեսնենք, թե մենք որտեղ ենք գտնվում, հա, ընդհանրապես, այսինքն root-ից սկսած մինչև մեր դիրեկտորիան, թե ինչ տեսք ունի։ Այդ pwd-ն է, այսինքն print working directory, հա, կրճատ ասած։ Տեսնում ենք, որ իր ուրեմն կազմությունը հետևյալն է, ինքը սկսում է root-ից, հա, այդ process-ը slash, ինքը root-ն է, slash-ից, հետո home, հետո իմ user-ի անունն է, հետո այս folder-ներն է, թե որտեղ որ գցած է, թե որտեղ որ մենք հիմա գտնվում ենք։ Իսկ եթե մենք ուզում ենք ուրեմն այս մեր գտնվելու վայրը փոխենք, տվում ենք cd հրամանից, cd նշանակում է change directory, այսինքն փոխել քո գտնվելու վայրը։ Հիմա եթե օրինակ մենք cd անենք ու ոչ մի բան իրան չտանք, մենք կհայտնվենք root բանում, home-ում, հա, այսինքն home directory-ն է։ Այդ գնալու համար cd գծիկ ենք անում, գալիս ենք էլի նույն տեղը, որտեղ որ մենք սկզբից կայինք։ Ահա, հիմա տեսնում ենք ստեղ ինչ կար, նույն տեղում ենք։ Եթե ուզում ենք ուրեմն մի հատ հետ գնալ, հա, cd երկու հատ կետ ենք դնում, այս երկու կետը ցույց է տալիս, որ մենք մի folder հետ ենք գնում, մենք հայտնվանք ստեղ command line folder-ում, որի մեջ այդ notebooks-ներ, ու մենք notebooks-ի մեջից դուրս եկանք, հա, նորից հետ գնանք, նու ստեղ մնանք, լավ։ Ուրեմն եթե ուզում ենք տեղափոխվենք նորից notebooks-ի մեջ, cd ենք անում notebooks, հա, ստեղ երբ որ գրում ես այն ու tab ես սեղմում, ինքը ավտոմատ լրացնում է, շատ ավելի հարմար է դարձնում command line-ից օգտվելը, շատ ավելի արագ ես կարում ուրեմն գործողություններ անես, քան այս ձևով, հա, ինտերակտ անելով մաքինքով եւ այլն։ Գնացինք էլի notebooks,
Ուրեմն հիմնական հիմնական բաները command-line-ի որ կարաս օգտագործես, հա, CD-ով ու LS-ով էսա այս նույն բաները կարելի է ուրեմն անել նաև Jupyter notebook-ի մեջ։ Հիմա օրինակ Երկեն։ Երկեն, ինչ որ այն ֆայլը, որ այն ֆայլը, որ ես ձեզ ուզում եի ցույց տալի, ոնց որ էս չէր իրականում։ Բալ։ Այդտեղ, հա։ Yes. This my gosh, happy ending. Mm-hmm. Yeah. So, see you some switch time. Now, I'm on my starting to get now. I didn't know anything. Նույն ձևի անցնենք, ուրեմն, մեն, հա, անցնենք հաջորդ կոմանդային, թե ինչպես օրինակ ֆայլ ստեղծել ստեղ, հա, դրա համար գնանք օրինակ ֆայլս, ստեղ փորձենք ստեղծել նոր ֆայլ, նոր ֆայլ ստեղծելու համար օգտագործում են touch հրամանը, ահա, եթե մենք գրում ենք touch, հետո գրում ենք my file, այն ինչ որ ֆայլի անուն ու իր extension-ը, այսինքն ինչ ֆորմատի է, այստեղ txt ֆայլ ենք սարքում։ Հիմա մենք տեսնենք, որ այստեղ ավելացավ my file-ը, բայց ինքը դատարկ ֆայլը, հա, այսինքն իրան մենք հիմա եթե բացենք, տեսնենք, որ իր մեջ ոչ մի բան չկա։ Իսկ նոր դիրեկտորիա սարքելու համար ուրեմն օգտագործում են mkdir, հա, make new directory հրամանը, եթե այստեղ մենք գրենք files1, ինքը կստեղծի files1 անունով դիրեկտորիա, այսինքն ինքը մի քիչ ուրիշ գույնի է, հա, այս տարբերակում ես թե ինչն է directory-ն, ինչը file-ը։ Եթե մենք անենք էլի ls, բայց ուրեմն իրան տանք sense բան minus a կամ minus l, հա, ուրեմն հրամանը, մենք ստեղ տեսնում ենք, որ ինքը ցույց է տալիս ոչ միայն թե ինչ ֆայլեր են, այլ նաև այդ ֆայլերը երբ են ստեղծվել, ու տեսնում ենք, թե օրինակ ժամով գրումա թե երբ են ստեղծվել ֆայլերը, ու թե որ մի ֆայլի վրա ինչ permission-ներ մենք ունենք, ու ով է ստեղծել այդ ֆայլը, հա, ու նույնիսկ ֆայլի ծավալն է ցույց տալիս ստեղ։ Հիմա ընդհանրապես, եթե մենք ուզում ենք ուրեմն տեսնենք, թե ինչ օպշններ ունեն, հա, այս կոչումը կոմանդայի օպշններ, այդ բառն եմ ուրացել, մենք անում ենք man ls, հա, ստեղ ցույց է տալիս, թե ls-ը ընդհանրապես, ls-ի manual-ը ինչ է, ինքը ինչ է նշանակում, ինչ օպշններ ունի։ Տեսնում ենք -an, որը նշանակում է all, ու ցույց է տալիս բոլոր ֆայլերը, նույնիսկ այս կետիկով ֆայլերը, այս կետիկով ֆայլերը իրանք hidden ֆայլեր են ու համարվում են սիստեմայի հետ առնչվող ֆայլեր, ու իրանց փոփոխելը, եթե
ուրեմն advanced user չես, ուրեմն charge-ի դրանց ձեռք տալ, charge-ի ջնջել, charge-ի մեջ որևէ փոփոխություն անել։ Որովհետև հիմնականում Linux-ում ամեն ինչ open source-ա, իր սախ կոդերը ուրեմն բաց են, դու ամեն ինչ տեսնում ես ու ամեն ինչ կարաս ջնջես ու իր հետ փոփոխություններ անես։ Հա մի կողմից այդ առավելությունն է իրա, մի կողմից էլ թերությունը։ Հիմա ես փորձենք նույն բանը աշխատացնել Jupyter Notebook-ում։ Ուղղակի նույն հրամանն են գրում, բայց դիմացը դնում ենք կամ այս նշանը, հա, վասկլիցացելնի знаկը, ինքը ցույց է տալիս նույնը, կամ ուրեմն օգտագործում ենք այս տոկոսի նշանը։ Ինքը էլի ցույց տվեց, այս տոկոսով նշանները, դրանք կոչվում են magic command-ներ, ու եթե magic-ը միացած է, հա, auto magic-ը միացած է, այստեղ տեսեք կարելի է 1 կամ 0 տալ, անջատել կամ միացնել, հա, auto magic-ը։ Այդ դեպքում կարելի է նույնիսկ այս բաները չգրել, հա, այստեղ կարելի է օրինակ ls անել առանց դիմացը գրելու այս նշանը կամ այս նշանը, հա։ Այդ նույն ձևի ստեղել աշխատում են։ Հա, ուրեմն կարելի է այստեղ բան անել, վերցնել իրանց արժեքները, որ մենք ls ենք անում, ինքը ինչ որ list է, չէ՞, վերադառնում է այստեղ։ Մենք այստեղ տեսնում ենք ինչ որ այն ինչ որ ինքը print-ը անում, մենք կարանք այդ վերագրենք Python-ում ինչ որ փոփոխականի։ Ահա։ Այդ փոփոխականը print անենք։ Հիմա նույնիսկ եթե մենք այստեղ օրինակ CD անենք, CD անենք օրինակ files, հա, մենք գնացինք files, ու ստեղ ls անենք, print անենք, տեսնենք, որ ստեղ ինքը list-ով բերում է բոլոր այն ֆայլերը, որոնք որ գտնվում են այս դիրեկտորիայում։ Հա, ու նույնիսկ կարելի է ուրեմն վերցնել path-ը, թե որ path-ում ես, ստեղ ես, ու այս path-ը տալ էլի սրա հետ ինչ-որ գործողություններ անել, ինքը էլի list տեսակի օբյեկտով բերում է։ Հիմա ես մի քիչ այս echo-ի մասին։ Գալիա, ուրեմն, ցենց մեսիջ սարքել, հա, էլի ու echo-ին տալ, ինքը այդտեղ կտպի, այս echo-ով գալիա նույնիսկ ստեղ, չէ, ուրեմն մենք ֆայլ էինք բացել այդտեղ my file-ը։ Ուրեմն այդտեղ երբ որ մենք այս մեսիջը որ գրում ենք hello from Python, այս կարելի է ուրեմն լցնել ֆայլի մեջ, հա, այսինքն եթե մենք այս ֆայլը ունենք, իրեն կարելի է բացել տարբեր էդիտորների միջոցով, ես հիմա մի քիչ հետո դրանց մասին ավելի մանրամասն կասեմ, օրինակ սրանով, հա, տեսնում ենք, որ ինքը գրել է ֆայլի մեջ։ Սրանց մասին ասեցի, հա, ասել լավ, շատ օգտակար կոմանդա, որ տերմինալումը ցենց լցվում է, հա, անընդհատ, ես clear, ու ինքը մաքրում է տերմինալը, կարող ես
Նորից գրես։ Լավ, ոնց որ հիմնական այս մասի բաներից խոսացինք CD-ի մասին, change current directory, LSI, list directories, print working directory, թե որտեղ են գտնվում root-ը, հա, որը որ մեր file system-ի սկիզբն էր։ Իմացանք երկու կետը ինչա նշանակում է, որ CDS-ը անում նշանակում է մի հատ head գնալ, կամ ընդհանրապես path-ի մեջ երկու կետ գրելը նշանակում է, որ մի հատ head գնա։ Իսկ կետի մասին ես մոռացա ասեմ, այդ կետը այդ ընդեղա, որտեղ որ մենք հիմա գտնվում ենք։ Կետը, ինքը դա CD-ի կետ անեմ, ինքը ոչ բան չի անի, ինքը նույն տեղում կմնա։ Այսինքն մենք կետը այդ PWE link-ն է, այնի կոպիտ ասած։ Ահա, հիմա մի քիչ ֆայլերի հետ փորձենք խաղալ, հա։ Օրինակ կարանք մենք այստեղ սարքենք ահա, եկեք այստեղ սարքենք։ Սարքենք ինչ որ temporary, temporary directory, այստեղ տեսանք, որ ինքը սարքեց ու կարանք այս temporary directory-ում մենք տեսնենք, որ դա սարքեց, ինքը սարքեց ֆայլում, temporary directory սարքեց, ուստեղ կարանք մեր սարքած ֆայլը ոնց որ գցենք այս temporary directory-ի մեջ, ոնց անենք, այդ արվում է cp հրամանի միջոցով, ոնց որ copy, հա, տալիս ենք cp-ին մեր ֆայլի անունը ու տալիս ենք, թե որտեղ ինքը գցի։ Ահա, եթե գրանք temp, մենք տեսնենք, որ այդտեղ ուրեմն մեր ֆայլից էլի կա։ Ահա, հիմա ոնց ջնջենք այս ֆայլը, օրինակ, ֆայլը ջնջում ենք rm հրամանի միջոցով, որը նշանակում է remove։ Հիմա տեսնենք, որ դատարկ կա։ Բայց եթե մենք remove-ը աշխատացնենք temp-ի վրա, ինքը մեզ կասի, որ ինքը directory է, directory-ը պետք է մի քիչ զգույշ լինել ու դրա համար մենք լրացիչ բան կա, որը option կա directory-ի համար, որ նշանակում է ջնջում ես recursive։ Այսինքն այդ directory-ի մեջ ինչ կա չկա, մտնում ես, հերթով ջնջում ես ու հետ ես գալիս։ Եթե սենց անենք, մենք կջնջենք temporary directory-ն։ Ջնջելը ուրեմն շատ վտանգավոր բան է Linux-ում, եթե մի բան ջնջում ես, էլ հնարավոր չի հետ բերել իրան։ Ու ջնջելուց պետք է շատ զգուշ լինել, ու ընդհանրապես ջնջելուց որպես խորհուրդ գրել -e option-ը, որտեղ որ դու գրում ես sense բան, ինքը քեզ հարցնում է, դու ուզում ես ջնջես թե չէ, որտեղ կարող է պատահաբար ուրեմն ջնջում ես այնպես բան, որը որ չես ուզում։ Ահա, այստեղ ես cancel անելու համար control z սեղմեցի, control z-ը terminal-ում ինչ որ գրում ես, ուզում ես cancel անես, ինչ որ control z-ը աշխատում է։ Ահա, հա, ելի վտանգավոր բաներից, երբ որ դիրեկտորիա ես ջնջում, ասցի որ -r ես գրում, բայց կարող պատահաբար այս root-ը գրես, երբ որ դու root-ը ջնջես, հա, ամբողջ file system-ը կջնջվի, այդ ամենա անաջող բանը կլինի, որ պետք է լրիվ install անել նորից Linux-ը, բոլոր ֆայլերը կկորեն, պետք է շատ զգուշ լինել remove-ի հետ։ Լավ, հիմա ֆայլ բացելու ուրեմն editor-ների մասին, դրանցից մեկի մասին ասի, այդ gedit-ն է, բայց կան նաև շատ ուրիշ editor-ներ, որոնք որ նախատեսված են տարբեր բաների համար։ Օրինակ կա nanon editor-ը, որը ինքը բացում է
հենց terminal-ի մեջ, հա, սխալ գրեցի, հենց terminal-ի մեջ բացում է ու կարելի է interact անել, մեջ ինչ-որ փոփոխություններ անել, հա, Python editing from nano, հա, հետո control x-ս սեղմում, ուսումա ուզում ես պահպանեմ, ասում ես yes, ուսումա նույն ֆայլի անունով ասում ես հա, ինքը փոփոխեց, հիմա որ նորից բացենք, հա, ինքը ցույց կտա, որ մեր փոփոխությունները պահպանվել են, այլի control z-ով ես դուրս եկա ստեղից, կարելի է բացել նաև vim-ով, Վիմը ինքը համարվում է շատ բարդ editor օգտագործելու համար ու ամենադժվար բանը, երբ որ սկզբից վիմը բացում ես, այդ իրան փակելն է, փակելու համար պետք է escape սեղմել ու quit, վիմի համար հատուկ կամանդաներ կան մեջը interact անելու համար, բայց երբ որ դրանք սովորում ես, լիքը շորտքաթեր կան, որ շատ արագացնում է, էլի, տեքստերի հետ interact անելը, նու կարելի է ավելի ինչ-որ բարձր level-ի editor-ներ էլ օգտագործել, ասենք Sublime, որ ասենք ցույց է տալիս դիրեկտորիաներով եւ այլն, մեջը կարա սովորական interact անես, փակես, ու ամենալավ editor-ներից այդ նյարկի պայչարն է, որ ինքը ոչ միայն editor-ը, այլ նաև իր հետ ամեն ինչ կարաս անես, հա, թե ֆայլերի հետ աշխատել, թե ուրեմն Git-ի հետ, թե image-ը ինքը built-in, ուրեմն sense terminal ունի, որ կարաս համ image-ը գրես, համ կոդերդ նայես, հա, լավ, կոպին ասեցի, մուվը չասեցի, ստեղ երբ որ մենք ուզում ենք ուղղակի տեղափոխել ֆայլը, անում ենք move command-ը, հա, օրինակ տեղափոխենք այս my file-ը, move my file-ը files-ի մեջ, տեսնում ենք ստեղից ինքը վերացավ, ստեղ հայտնվեց, հա, ստեղ մի հատ էլ հետաքրքիր բան, երբ որ դու ուզում ես կոպի անես, օրինակ մի հատ, ոչ թե մի հատ ֆայլեր, այլ լիքը ֆայլեր, հա, կամ նույնիսկ տեղափոխես կամ ինչ որ գործողություն անես իրանց հետ, կա ուրեմն այս աստանիշը, ստեղ էլ աշխատում ինչ որ Python-ում, աստանիշը նշանակում է, որ դրանով օրինակ եթե դնում ես սկզբում, նշանակում է կապ չունի այստեղ ինչ լինի, կարևորը վերջում txt-ով վերջանա, օրինակ կարանք այստեղից move անենք get txt-ով բրծնող ֆայլերը files-ի մեջ, տեսանք որ սաղ հիմա այստեղ են, սաղ txt-ով ֆայլերը այստեղ են, ու սենց բաներ անելը terminal-ով շատ շատ արագացնում է ֆայլերի հետ աշխատելը, աստանիշի փոխարեն եթե գրենք հարցական նշան, այդ ոնց որ նույն բանն է ուղղակի մի սիմվոլի համար, աստանիշ նշանակում է կապչունի քանիած սիմվոլ կլինի txt-ից առաջ, հարցականը նշանակում է որ ստեղ պետք է լինի մի հատ նշան ու txt, այն եթե գրենք, հաջորդ կարևոր բանը ու օգտակար terminal-ից օգտվելու ժամանակ այդ pipe-երն են, հա, ասենց ասած, ոնցից մեկը ես ցույց տվեցի, այդ ասենց մեծի նշանն էր, հա, հիմա այդ հետ գնանք, այդ էլ, հա, լավ, նորից գնանք files, ստեղ ենք գցել, հիմա մի հատ command, որը որ թույլ է տալիս
տեսնել, թե ֆայլի մեջ քանի ինչ քանի տող բան կա գրած, հա, քանի բար կա գրած մեջ, հա, այդ word count-ն է WC-ին, եթե գրենք օրինակ WC animals, ենք տեսնենք, որ ստեղ կա գրած այսքան բար, չէ, այսքան տողը, հա, ու եթե մենք իրան բացենք, այնք ինքը այսպես տեսք ունի։ Մենք կարանք այս ստատված իրա վերադարձածը մի անգամից լցնենք մի հատ նոր ֆայլի մեջ, այս ստեղից վերադարձածը մի անգամից լցնում ենք get.txt մեջ, ինքը ավտոմատ սարքում է word count.txt ֆայլը, ու այս արժեքները լցնում է word count-ի մեջ։ Ահ, համարը բացեցինք։ Կմփաց։ Պետք է ասեմ ցանել։ Լցնել text image։ Նա տեսնենք, որ այդ առաջացավ նոր ֆայլ։ Ու իրան կարանք ուրեմն քանի որ մենք ուզում ենք ուղղակի տենանք, թե իրան մեջ ինչ կա, կարելի է օգտագործել հետևյալ ուրեմն էլի հարմար գործիքներից, հրամաններից, օրինակ less հրամանը, որը որ ուղղակի բացում է, ցույց է տալիս, թե մեջ ինչ կա, հա, այնպես առաջի տողերն է գրում, կարելի է գրել more, այս ավելի շատ է, շատ տողեր է բերում, ստեղ տպում, հա, քանի որ մի տողա մենք տարբերություն չենք տենում, բայց եթե տողերի քանակը շատ լիներ, less-ը քիչ տողեր ցույց կտար, more-ը շատ շատ։ Կարելի է ընտրել, թե քանի տող օրինակ տպի այս ֆայլի մեջից, դրա համար ուրեմն կարելի է օգտագործել head կամ tail-ը, head-ը ոնց որ pandas-ի մեջ է, դու գրում ես head ու գրում ես թե քանի տող դիմացից ցույց տա, եթե գրենք օրինակ head գծիկ n1, այն ինքը մի տող ցույց կտա։ Նո, եկեք animals-ից նայենք, որ ինքը մի տողա ցույց տալիս, եթե գրենք 2, ըստ 2 տողա լինելու։ Եթե գրենք tail, ինքը ցույց է տալու ներքևին 2 տողը։ Բայց կարանք նաև ամբողջ ֆայլը նայենք, այդ ոնցոր մենք նայում ենք cut հրամանով, ինքը սա դնում է ֆայլի մեջ ինչ կա չկա, լցնում է terminal-ի մեջ տպում է, դու echo-ի անում, էլի։ Կարելի է, ուրեմն ես շատ չեմ խորանա, կան հրամաններ, որ թույլ են տալիս այս ֆայլերի հետ լավ աշխատել, օրինակ sort անել մեջի ըստ value-ների, չգիտեմ, տեղերը փոխել, հազար ու մի բան, բայց pandas-ը շատ ավելի հարմար է, եթե արդեն ունես պատրաստի ֆայլեր դրանով աշխատելու համար, pandas-ը շատ ավելի հարմար է, դրա համար ես դրա մեջ չեմ խորանա, ուղղակի սենց մի հատ հետաքրքիր ֆունկցիոնալություն ցույց կտամ, էլի pipe-երի հետ կապված։ Հա, այս բանը մոռացա ձեզ ասեմ, այդ ասեմ ու շարունակեմ, երբ որ մենք օգտագործում ենք այս մի հատ մեծի նշանով pipe-ը, այդ ժամանակ ինքը գրում է ֆայլի մեջ ու ամեն ինչ ինչ ու մա գրում այն ինչ որ դու նոր իրան տալիս ես, այսինքն եթե մենք ստեղ ունենք այս բանը նորից աշխատացնեմ, հա, ահա, ինքը ինչ արեց, էլի նույն բանը լցրեց այս ֆայլի մեջ, հա, նույն տողը չավելացրեց, բայց եթե ես
ստեղ տամ, ոչ թե մի մեծի նշան, այլ երկու մեծի նշան։ Ինքը ոնց որ կոնկատա անելու, գցելու է տակից, գնանք, ստեղ ունենք նույն բանը տակից գցած, հա։ Okay, ուրեմն հաջորդ տիպի pipe-ը էս թույլա տալիս, որ մենք կարողանանք ստեղից ստացված արդյունքների հետ իչոր գործողություն անել, ու այս գործողությունները ինչքան ուզեն կարան գրենք, հա։ Այս տողը ինչա նշանակում, նշանակում է, որ մենք տողերի քանակն ենք հաշվում այս ֆայլի մեջ, հետո ստացված արդյունքը այս սրա հետ կատարում ենք այս գործողությունը, այս գործողությունը sort անում, ու ստեղ շատ բան չկա իհարկե, բայց կարելի էր օրինակ click-ը ֆայլերի վրա word count հաշվել ու այդ word count-երի sort անել, հետո ստացվածի առաջի տողը տպել օրինակ, այտենց դու կիմանայիր, թե քո ուրեմն click-ը ֆայլերի մեջից որ ֆայլի մեջա ամենաշատ բառերը գրած մի տողով, հա։ Կարելի է նույնիսկ վերցնել այս տեքստի միջինը, եկեք այդ անենք այստեղ, այս հրամանը անենք, վերցնել տեքստի միջինը, միջինից առաջի 5-ը, այս թելը ով է գրած, առաջի 5-ը վերցնել, sort անել ու լցնել տեքստի մեջ։ Ահա, մենք հիմա կտենանք, թե նախ այս անիմալցի մեջ ինչ էր, անիմալցի մեջ սենց էր չէ լցրած, այսինքն ստեղ sort-ավորում չկա, հիմա տեսնենք, թե այս final txt-ի մեջ ինչ է, լցրած է, լցրած է, հա, այս սաղ կոպի արեցի, լցրած է, ուրեմն sort արածի վերջի 3-ը, վերջի 3-ը, եթե sort անես, ըստ ոնց է արել, մի արկյան, ինչ, ինչ մի հատ էլ անենք, բայց առանց ընթելի, այստեղ տեսնենք, թե ինչ անում ինքը, առաջի 5-ը տա վերցրեց ու վերցրեց, հա, animal-ի head-ի առաջի 5-ը տա վերցրեց, sort արեց, animal-ը հիշենք ինչ էր, animal-ը էս էր, առաջի 5-ը տա որ վերցնում ես, սրանք են, ես sort ես անում այս ամսաթվի, հա, ինքը մնում է, սկզբից էս 6-երն են մնում, հետո 5-երը, չէ, ճիշտ է արել, 6-երը, հետո 5-երը, ուրեմն կարելի է նաև բան անել, ֆայլերի հետ գործողություն անելուց մեջի արժեքները քաթ անել, այսինքն կարանք օրինակ քաթ անենք ու տեսնենք, թե այս ինչ արեց, վերցրեց, ուրեմն ոնց որ ըստ ստորակետի մինուս դեն դելիմետրն աստ ստորակետի բաժանեց, հետո վերցրեց երկրորդ էլեմենտը, իսկ երկրորդը տենում ենք, որ բանա, իրանց համապատասխան արժեքներ են, հա, այս ամսաթվի համապատասխան արժեքներ են, ու սրանց հետ էլի կարելի է ուրեմն իրանց լցնել ֆայլի մեջ կամ էլի sort անել եւ այլն, ինչ գործողություն որ մտնելով սանս։ Մյատ էլ էլի կարևոր հրաման, այդ grep-ն է, grep-ը մեզ թույլ է տալիս ֆայլերի մեջ search անել, օրինակ եթե մենք գրենք grep fox
animal, մեզ կբերի այդ տողը, վերադարձնում է այդ տողը, որտեղ որ ֆոքսը ինքը գտել է։ Մի հիշեի, հա, կարելի է բան անել, այստեղ անիմալի փոխարեն տալ, օրինակ մեր ամբողջ current directory-ն, հա, դիրեկտորիա տալու համար պետք է գրել -r, որ ինքը ռեկուրսիվ անի, ինքը գտավ, որ այս դիրեկտորիայի մեջ մի տեղ կա գրած fox, դա էս ֆայլի մեջի, animals-ի մեջի, էս տողի մեջ է գրած fox։ Կրեպն էլ շատ օգտակար կոմանդա է, ու եթե ունենք շատ ֆայլեր, ու իրանց մեջ ինչ-որ բաներ ենք ուզում սրճանենք, ու ընտրում ենք, հա, filter, ոնց որ filter լինի, ընտրում ենք այդ ֆայլերը, հետո կարելի է այդ ֆայլերի անունները լցնել, օրինակ մեկտեղ ունենալ, չգիտեմ, եթե ունես նկարների բազա, այդ նկարների հետ կցված են ինչ-որ txt ֆայլեր, որոնց մեջ description գրա, description կա գրած, կարելի է օրինակ description-ով filter անել, ու այդ նկարների ֆայլերը, ֆայլերի անունները վերցնել գցել մի հատ ուրիշ ֆայլի մեջ ու դրա հետ հետագայում գործողություններ անել։ Այսքանն էր command line-ի մասին։ Հա, մի հատ էլ բան ասեմ, ընդհանրապես Linux-ի հետ աշխատելու համար, եթե մեջը ուզում ենք ինչ-որ բան ինստալ անել, ծրագրեր, հա, օգտագործում ենք sudo apt-get install հրամանը, sudo-ն այստեղ նշանակում է, որ դու super user ես, այսինքն կարաս սիստեմի մեջ փոփոխություններ անես, ու ամեն անգամ sudo հավաքելուց ինքը password-ա ուզում, այստեղ ասում եմ password-ը ինչը հավաքում եմ, ես դառնում եմ super user, այս աստանիշով ցույց է տալիս, որ ես ամեն ինչ կարամ անեմ, ան ֆայլ կարամ ջնջեմ։ Հա, այստեղ եթե մենք օրինակ install անենք, ինչ ասում, որ արդեն install-արած կա, ու այս 3 հրամանն է, որը որ ցենց սիրուն ցույց է տալիս, թե մենք որ directory-ում ենք, որտեղ ենք, հա, եթե գնամ ես մի հատ հետ ու էլի 3-ն աշխատացնեմ, ըհը, ցենց ցույց կտա, ուրեմն էս ծառը ինչ տեսք ունի, ուհ, մի հատ էլ սիրուն բան ցույց տամ, որ ցենց լիքը ծրագրեր կան, որ տերմինալի հետ ինչ-որ cool բաներ են անում, մենք մեր հրամանը օրինակ տերմինալը դարձնում է բան, ինչ որ մատրից, հա, ցենց սիրուն բան, իմ մոտ նաև ցենց հետաքրքիր բանը դրած է, որ ես նոր տերմինալ եմ բացում, այստեղ պինգվինը հայտնվում ու մեջ ինչ-որ հետաքրքիր ֆրազա է ասում, հա, ամեն անգամ ինչ-որ տարբեր ֆրազա, այս ամեն ինչը էլի կարելի է ուրեմն անել մի քիչ բաշ ուսումնասիրելով ու bash-rc ֆայլի մեջ փոփոխություններ անելով, հա, այս կոմանդաները, որոնք որ կային, այս րանք կարելի է Linux-ում փոխել, հա, ցանկացած անուն կարելի է դնել, օրինակ ls-ի անունը կարելի է դնել ll, ինքը ուրիշ բաներ անի, գիտեմ, ոնց հարմարա կարելի է անունները փոխել ու customize անել, այդ արդեն մոնեկեք գտեք, հա, bash-rc-ի հետ ոնց են աշխատում, ոնց են aliasներ սարքում։ Լավ, command line-ի հետ այսքանը, հիմա անցնենք, հա, ինչ-որ հարցեր ունեք, այստեղ չեմ տենում բայց հարցերը,
Չկան հարցեր։ Լավ, հարցեր չկան, անցնենք մի քիչ էլ գիտ։ Գիտին։ Ուրեմն գիթը Իրանից ինչ է ներկայացնում։ Գիթը Իրանից ներկայացնում է մի հատ միջավայր, որով մենք կարողանում ենք կոլաբորացիոն աշխատանքներ անել։ Այսինքն, եթե մենք ունենք ինչ-որ պրոյեկտ, ու այդ պրոյեկտի վրա աշխատում են մի քանի հոգի, գիթը շատ հարմար գործիք է, որ մենք կարողանանք ուրեմն զուգահեռ աշխատել։ Այսինքն, ես իմ մոտ ինչ-որ փոփոխություններ եմ անում պրոյեկտի հետ կապված, իրան գցում եմ գիտ, հա, ու ինչ-որ մեկն էլ էլի զուգահեռ ուրիշ խնդրի վրա է աշխատում նույն պրոյեկտի, ինքն էլ է զուգահեռ աշխատում գցում, ու մենք կարողանում ենք այդ աշխատանքները իրար հետ միացնել ու վերսիաները կոնտրոլ անել, հա, ասենց ասած, version control։ Այդ գիտի ամենակարևոր բանն է, երբ որ դու կարողանում ես ուրեմն history ունենաս, թե ինչ փոփոխություններ ես արել, ու կարաս ցանկացած ժամանակ գնաս հետ քո ուրեմն նախորդ տարած փոփոխությունների վրա։ Այսինքն, եթե մի բան մեկը որոշի ինչ-որ ջնջել, հա, ամեն ինչ աշխատողներից, դու կարաս ուրեմն այդ ամենը հետ բերես, վերականգնես ու ցանկացած գետի, ու նաև կարաս տեսնես, թե ով որ մասի վրա է աշխատել ու ինչ history ունի։ Հիմա ասենք, թե ոնց է գիտը, ուրեմն ոնց ես գիտ սարքում, նախ պետք է ինստալ անել գիտը, հա, ես ստեղ ուրեմն լինքեր կան, թե այս թե այն ֆայլում ցես կուղարկենք, գնայեք, լինքեր կան, ուրեմն ստեղ ցույց է տալիս, թե ոնց ես ընդհանրապես, երբ որ քաշում ես գիտը քաշելուց հետո, ոնց ես կոնֆիգուրացիանում, որտեղ դու ինքը իմանա, թե ով է, հա, այդ պրոյեկտը սարքում, ով դաստուպ ունի այդ պրոյեկտին ընդհանրապես։ Այս կոնֆիգուրացիաները անելուց հետո այդտեղ անուն գրել, մեյլ գրել, հա, անելուց հետո, երբ որ մենք ուզում ենք սկսենք արդեն նոր պրոյեկտ, հա, նոր գիտ պրոյեկտ, մենք անում ենք գիտ init, ահա, մայ թե այդտեղ գիտ init անեմ, ու ավ եկեք CD-ն անենք, ահա, սա արդեն git project էր, git init անեմ, ստեղ էս բանը, էս դիրեկտորիան, որտեղ որ ես գտնվում էի, ինքը դարավ GitHub repository, այսինքն այն ամեն ինչը, որ ստեղ է, արդեն ունի version control։ Մենք հիմա գտնվում ենք master branch-ում, որը որ մեր հիմնական branch-ն է, որի վրա պետքա լինի ոնց որ up to date կոդերը, ու այստեղ փոփոխություններ անելուց, անելը շատ հեշտ է, երբ որ ինչ-որ բան սարքեցինք այս directory-ում, ինչ-որ file սարքեցինք, հիշում ենք, թե ոնց ենք սարքում file, հա, new file txt, հետո իրա մեջ գրում ենք ինչ-որ բան, մենք այս file-ը ունենք, հա, հիմա մեր առած փոփոխությունները, որպեսզի մենք գցենք git,
այսինքն հասանելի լինի նաև մնացածին, տեսնեն թե ես ինչ փոփոխություն եմ արել պրոյեկտի վրա, գրում եմ git add ու սեղմում եմ ու գրում եմ այն ֆայլի անունը, որը որ ես ենթադրենք փոփոխություն եմ արել կամ ավելացրել եմ, ուզում եմ տեսնեմ։ Եթե ուզում եմ ամբողջ պրոյեկտը, այսինքն շատ ֆայլերի վրա եմ փոփոխություն արել ու ամբողջ պրոյեկտն եմ ուզում ավելացնեմ git-ում, դրա համար գրում եմ git add get, այսինքն այն ինչ որ կա իմ մոտ local արած փոփոխությունները։ Git add արեցի, հիմա տեսնենք ստատուսը, հա, թե ինչ վիճակում է։ Այս ստատուսը ինչ է ասում, ցույց է տալիս, թե ինչ փոփոխություններ են եղել, փոփոխությունն է, որ new file-ը կսարքի, այսա։ Էտա։ Ու մենք էդ ենք ուզում ավելացնենք, հա։ Ավելացնելու համար մենք commit ենք անում։ Commit -m, m-m-ը նշանակում է message, այսինքն թե այստեղ ես բացատրում եմ, թե ինչ փոփոխություն եմ արել, որ commit-ը կարդալով ֆայլը չբացեն, չնայեն ինչա կատարվել։ Հա, adding hello, ասենք։ Ուստեղ ցույց տվեց, որ մենք այս commit-ով, հա, այդ ամեն մի commit-ը, դա end checkpoint-ն է, որտեղ որ մենք կարանք head կանք, եթե կրվենք էլի խաղը։ Այսինքն, եթե մենք այս commit-ով նորից checkout-ը լենք, այս commit-ի վրա մենք կհայտնվենք այն կետում, որտեղ որ մենք ավելացրել ենք, արել ենք այս փոփոխությունները, կարանք head կանք հանգիստ։ Ու երբ որ commit-ը արեցինք, մենք կարանք արդեն push անենք, այսինքն git push, ուստեղ հարցնում է, թե որտեղ ես ուզում push անես, այսինքն հենց master-ի վրա ես ուզում push անես, թե չէ։ Հա, հիմա մենք push չենք անի այստեղ, որովհետև ես կպած չի իմ GitHub-ի account-ի հետ հիմա, այդ չի երևա այստեղ, բայց ուղղակի գրում ես git push origin master, ու ինքը առաջ փոփոխությունները գցում է master-ի վրա, բայց այդտեղ commit-ներով մենք կարանք դնանք, էլի։ Իսկ երբ որ ուզում ենք մենք թարմացնենք project-ը, ուրիշի փոփոխություններն ենք ուզում երևա, գրում ենք git pull, ու ինքը թարմացնում է այն փոփոխությունները, որ եղել են։ Այդ կարամ ստեղ դեմո անեմ, ստեղ կպածա այս պրոյեկտի վրա, մենք git pull անեմ, մենք տեսնենք, որ ինչ որ բաներ փոփոխվում է։ Ստեղ ցույց է տալիս, որ այս ֆայլերն են փոփոխվել, հա, մեջը 4 տող ստեղ է փոխվել, 4 տող ստեղ, 3 տող ստեղ։ Ես ցույց է տալիս ճնջված տողերը, այս պլյուսը ավելացված տողերը, ու ցույց է տալիս, թե որ բրենչի վրա է, հա, փոփոխությունները եղել, փոփոխությունը եղել է այս բրենչի ու այս բրենչի վրա, այս բրենչների մասին կասեմ, թե ինչ են։ Հա, մեկ էլ բանը, որպեսզի մենք տենանք, թե ով ինչ փոփոխություն է արել, մենք ունենք sense history, որը ցույց է տալիս git log-ը, ցույց է տալիս, թե ով երբ ինչ փոփոխություն է, ինչ commit-ը արել, ասի commit-ի համարն է։ Ու ստեղով մենք կարանք head ու առաջ ենք, հա, ինչ որ ուզենք։ Հիմա ես մեր մենք ստեղ ունենք մի հատ branch, branch-ը այդ ոնց որ պատկերացրեք վերսիայի ոնց որ վերսիան, հա, կոդի, եթե մենք սարքում ենք նոր branch, օրինակ draft branch սարքենք ստեղ, մենք տենանք, որ ստեղ սարքվավ նոր branch, այսինքն կոդի մեր պրոյեկտի կոպին արվեց ստեղ, ու ստեղ մենք կարանք առանձին
փոփոխություններ անենք այս պրոյեկտի հետ, ու կարան զուգահեռ մարդիկ աշխատեն, հա, թե այս ուղությամբ, թե այս ուղությամբ, ենթադրենք ինչ որ երկու հատ միտք ունես խնդիրը լուծելու, մեկը այս ձևով ես լուծում, մեկը մյուս ձևով ես լուծում, ու կարան ինձ ֆայլեր լինեն, որ ընդհանուր լինեն, թե ստեղ, թե ստեղ, այս բրանչներ սարքելը հնարավորություն է տալիս, որ մենք ինչ որ բաներ փոփոխություններ անենք, գցենք ստեղ, հետո կարողանանք, եթե տենանք այս վերսիաներ աշխատողը, հա, այս վերսիան միացնենք մաստերի հետ, այդ բանն է, մերջինգն է, հա, ասենք ասեմ, հիմա ոնց գնանք տենանք այնտեղ ինչ կա, ինչ փոփոխություն կա առած, git checkout ենք անում, գնում ենք draft branch-ի վրա, հիմա մենք եթե մի հատ էլ git branch անենք, մենք տենանք, որ արդեն մեր ոնց որ կետը, մեր փոփոխությունները գնալու են draft branch-ի վրա արվեն, ասենց հետաքրքիր գործիք կա, կոչվում է git կա, ինքը ցույց է տալիս ստեղ պատմությունը, հա, ստեղ, քանի որ մենք նոր ենք սկսել, պատմություն չունենք, ինքը շատ բան ցույց չի տալիս, եթե այսին պրոյեկտի վրա օրինակ գրենք, ինքը ասենց հետաքրքիր գծում է, թե երբ, ով, ինչ push արեց, հա, ոնց գրանց պատմությունը, ասենց գրաֆիկական ձևով ցույց է տալի, հիմա ստեղ փորձենք մի հատ փոփոխություն անենք, օրինակ սարքել ենք, չէ, new file-ը բանի master-ի մեջ, ստեղ էլ ունենք new file-ը, լրիվ նույնն է, հա, մեջը գրած էր hello, հիմա որոշում ենք, որ այս ֆայլի մեջ պետք է գրած լինի ոչ թե hello, այլ hello world, հա, եկեք ավելացնենք world bar-ը, այս մեր ֆայլի, մենք տեսնենք, որ ստեղ գրածա hello world, հա, իրարտակ գրեց, ու կարանք մենանք ստեղ, թե, հա, ենթադրենք արեցինք փոփոխությունը, ամեն ինչ լավ է, ուզում ենք մենք այս commit անենք, git add ենք անում այս ֆայլը, git commit ենք անում, ասենք bug fix ենք արել, ենթադրենք սխալ էր hello չպիտի լիներ, hello world պիտի լիներ, հիմա տենում ենք, թե որ ավելացեք ցինք commit-ը, մինչև push անելը կարանք մենք փոփոխություններ անենք, հիմա ուզում ենք տեսնենք ինչ ենք, ինչ փոփոխություններ ենք արել RG-ի հետ push անել, թե չէ, դրա համար գրում ենք git div հրամանը, ինչ ցույց չի տալիս այդ դիսկտոր, git status, հա, ստատուսի մեջ բան չկա, որովհետև, հա, մենք որտեվ commit ենք արել, այստեղ դրա համար ցույց չի տալիս div-ը, մինչև commit անելը, եթե div նայենք, գերեվար, հեսա մի հատ կփորձենք, ահա, հիմա ենթադրենք արեցինք, ու ինչ փոփոխություն ուզում ենք արեցինք, ուզում ենք merge անենք, հիմա բանը draft version master-ի հետ, այսինքն էլ չենք ուզում ենք master-ը up to date լինի draft-ի հետ, դրա համար գնում ենք master, ահա, համոզում ենք, որ master-ում ենք, ու merge ենք անում
draft version master-ի հետ։ Հիմա ասում եմ, որ ինքը merge եղավ, այսինքն հիմա թե draft-ի մեջ, թե master-ի մեջ նույն բանն է գրած, այս new file-ի մեջ։ Հիմա որ գրենք, տեսնանք, որ այդտեղ master-ի մեջ ցույց տվեց hello world-ը, հա։ Ինչև է այդտեղ hello-ն էր գրած, մենակ draft-ի մեջ էր գրած hello world։ Բայց ուրեմն sense խնդիր կարա լինի, օրինակ պատկերացրեք, որ դուք աշխատում եք master-ի վրա, փոփոխություն եք արել այս ֆայլի մեջ, հա, ենթադրենք, այստեղ ես ավելացնում եմ sense մի հատ տող master version, ավելացնում եմ սրա մեջ, ուրեմն այս տողը ավելացավ մեր ֆայլին։ Հիմա գնանք ուրեմն draft branch, այստեղ տեսնանք, որ այս լավ չի, ինքը ավտոմատ բան եղավ, up to date եղավ master-ի հետ draft-ը, որտեղ merge-ել էինք։ Հիմա ենթադրենք, այս draft-ի մեջ ինչ որ մի հատ փոփոխություն ենք ուզում անենք, այստեղ էլ գրում ենք ուրեմն echo, գրենք draft version ու գցենք սրա մեջ, այգեքես բանը չնջենք, այս master version-ը ստեղի չնջենք, թող ինքը լինի draft version, save ենք անում, համոզվում ենք, որ հետա գրած, նոր git define ենք, git ցույց տա, տեսեք, ստեղ ավելացրած է draft version-ը, git define ցույց տվեց։ Հիմա մենք add ենք անում մեր ֆայլը ու commit ենք անում, գրում ենք ուրեմն draft version, հիմա մի կողմից մենք draft-ից ենք commit արել, մի կողմից էլ master-ի վրա commit անենք, այսինքն պատկերացեք, երկու հոգի զուգահեռ աշխատում են այդ branch-ների վրա ու նույն ֆայլի վրա փոփոխություններ են արել։ Հիմա պարզ է, որ եթե մենք ուզենանք merge անենք, ինքը չի հասկանա merge-ը որի հետ միացնի, որ ֆայլերը որի հետ միացնի, այն ինչ որ նույնն է, այդի նույն կթողնի, բայց այն ֆայլերը, որոնք որ տարբերություն են տալիս, երկուսի մեջ էլ ուրեմն փոփոխություն կա, այդ ժամանակ կառաջանա խնդիր։ Հիմա գնանք master, հիմա այստեղ մեջը ավելացնենք master version, ու commit անենք git, նախ add անենք, հետո commit անենք, հիմա նույն ֆայլի վրա տարբեր բրանչներում տարբեր փոփոխություններ է արվել, հիմա ուզում ենք merge անենք draft version master-ի հետ, առաջացավ send conflict, ասում եմ merge conflict, այս ֆայլի մեջ merge conflict է առաջացել, հիմա ոնց տեսնենք այս merge conflict-ը, բացում ենք այս ֆայլը,
Ու տենում ենք ինչ, տենում ենք մեջը գրել է, այ ստեղ, այս հետը ստեղ, գրած է master version, draft-ի մեջ գրած է draft. Հիմա, որպիսի մենք կարնանք կնքլիկտը վերացնենք, պիտի ստեղից ջնջենք n տողերը, թողենք n, ինչը որ ուզում ենք մնա այս ֆայլում, բայց ջնջելով այս գիտի առած նշումները, հա? Եթե մենք ուզում ենք մնա master version-ը, թողում ենք այս տողը, եթե ուզում ենք draft version-ը մնա, թողում ենք draft version-ը. Հիմա ենթադրենք ուզում ենք draft version-ը, թողենք, դրա ջնջում ենք այս սաղ ինչ որ կար, թողում ենք draft version-ը, save ենք անում, ու նորից merge ենք անում. Հա, commit չարեցինք, git add, git commit, merge conflict solved. Չո, հիմա եթե մենք ստեղնայենք, թե ստեղ ինչա գրած, պենում ենք, որ master-ի վրա draft version-ը արդեն commit եղել, հա? Ու մենք այս դեպքում արդեն, եթե չենք ուզում պահենք draft version, ով նույն բանն այն չոր master-ի մեջ, հա, git, մենք կարանք ուղակի draft version, draft version, ջնջենք, ջնջելու համար գրում ենք branch minus d, then delete հանշանակում, ու draft, ջնջվեց draft branch-ը, տեսանք, որ մնաց մենակ master branch, երևի այս քանը գիտի հետ էլ կապված, եթե կան հարցեր, հարցեր չկան, նավ, ուրեմն այսօրվա համար այսքանը։